Ուրախ եմ, որ այդպիսի հնարավորություն առասարակ դիտարկվում է, պարոն Գրիգորյան, նավթի գնի անկումը կորոնավիրուսի հետ կապ չուներ, եթե հիշում եք, ՕՊԵԿ Ռուսաստան, այո, հարաբերություններն էին եւ դրանք շարունակում են, այստեղ եւս կարծում եմ կառավարությունը անելիք ունի դիտարկելու համար հնարավորություն նվազեցման, եւ իմ հարցը, որ վերաբերում էր արտաքին հարաբերությունների Միացյալ Նահանգների կողմից Արցախի օգնության վերացմանը եւ նաեւ Հայաստանին հատկացրած օգնությունը էապես զգալի չափով նվազել է, այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են տարվում, ինչու է դա տեղի ունեցել եւ ինչպես դա կարելի է շտկել, մանավանդ որ հարցը դեռևս չի մտել կոնգրես։ Պարոն Բաբաջանյան, այդ հարցի հետ կապված իհարկե ավելի մանրամասն պատասխան կամ գրավոր կամ ինչ-որ պահի հանդիպման պարագայում առնվազ արտգործնախարարի ներկայությամբ այդ հարցը պետք է քննարկենք, որովհետև ես երևի չկարողանամ համապարփակ պատասխան տալ, բայց կարծում եմ, որ դա ոչ թե վերջնական որոշում է, այլ դա ուղղակի ընթացակարգային նախագծի տեսք ունի դեռևս, և հույս ունեմ և կարծում եմ, որ ի վերջո, երբ որ դա դառնա իրավական դիրքորոշում, դա մի քիչ այլ կլինի։ Շնորհակալություն։